Ղազախստանում մեխանիկյոշ շարունակվող ներքին հուզումները ստիպեցին աշխատել ՀԱՊԿին Ղազախստանի մեխանիկ հագակներում նոր տարվա առաջին օրերից սկիզբ առած ցույցերը, որոնք կարճ ժամանակահատվածի ընթացքում վերածվեցին ներքին ռազմական բախումների, պատճառ դարձան որբիսի ստեղծման օրվանից իվեր առաջին անգամ ՀԱՊԿ զորամիավորումները Ղազախստան մեկնեն ոչ թե զորավարժությունների, այլ իրական ռազմական առակելության։ Հունվարի 5-ին Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը օկնության խնդրանքով դիմեց Հապկին խնդրելով աջակցել երկրում լայնածավալ բախումները հաղթահարելու համար։ Ղազախստանի նախագահը երկրում ծավալվող իրադարձությունները որակել է որպես ահաբեկչական սպառնալիք։ Նույն օրը Հապկ հավաքական անվտանգության խորհրդի նախագահ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդակցություններ սկսեց Հապկ երկրների ղեկավարների հետ, որից հետո Հապկ հավաքական անվտանգության խորհուրդը հավաքական անվտանգության Պայմանագրի 4-րդ հոդվածի համաձայն որոշում կայացրեց ճամանապատհաց ժամանակահատվածով Ղազախստանի Հանրապետություն ուղարկել հապ կავակական խաղապահ ուժեր։ Այդ երկրում իրավիճակի կայունացման եւ կարգավորման նպատակով Արդեն 3 հապկ երկրների այդ թվում եւ Հայաստանի զորամիավորումները մեկնեցին Ղազախստան։ 3-նավ հայտնին դարձավ, որ Հայաստանի կառավարությունը Հայաստանի տարածքից դուրս զինված ուժերի ստորաբաժանման կողմից խաղապահ գործողությունների մասնակցության մասին որոշում է ընդունել։ ՀԱՊԿ տարածած հաղորդագրություններում նշվում է, որ գազամաքերպության խախապահ զորքերը Ղազախստանում չեն մասնակցելու բողոքի ցույցերը ծրելու գործողություններին, այլ իրականացելու են կարևոր եւ ռազմավարական օբյեկտների պահպանություն։ Այն որ ՀԱՊԿ խախապահ առաքելությունում ընդգրկված հայ զինծառայողների առաքելությունն է լինելու բացառապես ռազմավարական օբյեկտների պահպանությունը, այսօր հաստատել են նաեւ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունում։ Արտակին գերատեսչության մամուլի խոսնակը Արմեն Պրեսի հարցմաննի պատասխան հայտնել է նաև որ Ղազախստանում տեղի ունեցող իրադարձություններից այդ երկրում գտնվող Հայաստանի քաղաքացիները չեն տուժել։ Արտակին գործերի նախարարության մամուլի խոսնակը նաև նշել է որ առայժմ Հայաստանի քաղաքացիներին Ղազախստանից տարհանելու մտադրություն չկա։ Ավելիվա հայտարարություն է տարածել նաև Ղազախստանում Հայաստանի դեսպանությունը կոչանելով հայաստանի քաղաքացիներին չայցելել մարտաշատ վայրեր։ Më kështi që Israelian Free News azat luresh.